Կաթողիկոսի ընտրությունը այդ ժամանակ եղել է թե լեգալ, թե լեգիտիմ, այսինքն ընտրվել է ազգային եկեղեցական ժողովի կողմից, սա լեգալության մասին է խոսում։ Այդ ինչ է, մեկ երկու բառով ասա, այդ ազգային եկեղեցական ժողովը ինչ է։ Ազգային եկեղեցական ժողովը դժվար է երկու բառով ասելը, որովհետև հայ եկեղեցու գերագույն գլխավոր մարմնի մասին ենք խոսում։ Եղավ էլի, ասացիր էլի։ Կանդրադառնանք այդ դրան։ Բայց այնուամենայնիվ, ստեղ մի քանի հարց կան։ Նախ անարդարության հարց կա, որովհետև ինչ հիմքերով ենք մենք ասում, որ ընտրությունները, չգիտեմ, խախտումներով է օրինակ եղել, կամ շատ ժամանակ ասում են ճնշումներով եղել։ Հիմա ես, եթե ճիշտ եմ հիշում, այդ 10 եպիսկոպոսներից առնվազն մի քանիսը եղել են ազգային եկեղեցական ժողովի падգամավոր հենց 1999 թվականին, ու եթե ճիշտ գիտեմ, գոնե տարբեր տեղեր խոսացվել է, որ մամուլում էլ կարծեմ գրվել էր, որ իրենք ընտրել են ներկայիս Հայրապետին։